Սառը պատերազմ։ Այս հոլովակում կուսումնասիրենք, թե ինչ ուղղություններով է վարվում սառը պատերազմը, որ գործողություններն են ցույց տալիս տվյալ երկրի ղեկավարության ուղղվածությունը և պատկանելիությունը։ Կծանոթանանք այն գործիքների և էակների հետ, որոնք օգտագործվում են սառը պատերազմում և գիտակից մակարդակում, և նուրբ աշխարհի մակարդակում։ Պետք է հասկանալ, որ սառը պատերազմում իրականացվող բոլոր գործընթացները ընթանում են և գիտակցական, և նուրբ աշխարհում, իրար լրացնելով։ Իսկ այդ գործընթացները գիտակցական և նուրբ աշխարհի մակարդակում իրականանում են և՛ զուգահեռ, և՛ հաջորդաբար, կազմելով մի ընդհանրություն։ Դրա համար էլ և ինչ-որ ժողովուրդ պարտվում է, կամ փոխվում է իրավիճակը, նա չի հասկանում, թե ինչ և ոնց է տեղի ունեցել։ Կարճ վերհիշենք հանրային անվտանգության հայեցակարգի ընդհանուր ղեկավարման 6 առաջնահերթությունները։ Սա այն առաջնահերթություններն են, որոնց միջոցով ստրկացնում են կամ ոչնչացնում են նույնիսկ ամենահզոր պետությունները։ Այն ժամանակ, երբ թշնամին ուզում է ճնշել, գրավել կամ ղեկավարել այլ երկրին, ամենահեշտ և արագ ճանապարհը դա զենքի ուժն է։ Դա 6-րդ առաջնահերթությունն է։ Դա ամենահեշտ, բայց անկայուն ձևն է։ Այն չի ապահովում մարդկանց կայուն ղեկավարումը։ Ղեկավարման կայունության բարձրացման կամ երկիրը գրավելու համար գոյություն ունեն ավելի բարձր առաջնահերթություններ, և 5-րդ առաջնահերթությունը ցեղասպանության զենքերն են, որոնք թույլ են տալիս ճնշել մարդկանց հոգեկանը, յուրացնում են մարդկանց գիտակցությունը, նրանց կախյալ դարձնելով ալկոհոլից, ծխախոտից, թմրանյութերից և այլ հոգեմետ միջոցներից։ Բայց դա նույնպես անկայուն է, քանի որ որևէ երկրի ղեկավարություն կամ նախագահ կարող է նման ազդեցության մեջ չընկնել կամ այլ մարդկանց օգնությամբ դուրս գալ այդ վիճակից։ Մարդիկ կարող են դուրս գալ թմրանյութերի ազդեցության տակից։ Մարդկանց ղեկավարելու կայունությունը բարձրացնելուն ծառայում է 4-րդ՝ տնտեսական առաջնահերթությունը։ Այսինքն, երբ երկրին պարտք են տալիս տոկոսով, իսկ վճարելու են այդ պետության երեխաներն ու թոռները։ Զուգահեռ ոչնչացնում են այդ երկրի տնտեսությունը։ Ավելի մեծ ղեկավարման կայունություն ապահովելու համար ծառայում է ավելի բարձր 3-րդ առաջնահերթությունը, որը կոչվում է գաղափարական։ Այդ դեպքում կայացվում է մարդկանց գիտակցությունը մշակման տարբեր միջոցներ, տարբեր կրոնական պաշտամունքի, համոզմունքների, գաղափարախոսությունների օգնությամբ մարդկանց բաժանում են կուսակցության կամ շարժման ու հետո իրար հետ կռվեցնում են։ Եթե վերցնենք 10 պետություն ու ուսումնասիրենք, կպարզվի, որ ոչ մի պետություն գաղափարախոսություն չունի, իսկ եթե կա, նա տանում է կործանման։ Եթե երկիրը չունի նպատակ, կամ եղածը ճիշտ չէ, ապա այդ երկիրը աշխատում է ուրիշ երկրի կամ ուժերի նպատակների համար։ Երկրորդ առաջնահերթությունը ժամանակագրականն է և փաստագրականն է։ Երկրորդ առաջնահերթությունը օգտագործելիս տրվում է տարբեր իրադարձությունների կեղծ մեկնաբանություն, կամ հակառակը, փաստերի առատություն, երբ մարդը պարզապես սկսում է խճճվել։ Նրա համար անհասկանալի է, թե ինչպես է մեկը կապված մյուսի հետ։ Չունենալով համապատասխան գիտելիքներ, մարդիկ չեն կարող հասկանալ գործընթացների պատճառահետևանքային կապերը։ Պատմական առասպելները ձևավորում են որոշակի գաղափարախոսություններ, կրոնական պաշտամունքներ, և հավատարիմ մնալով այդ գաղափարախոսություններին, կարելի է նաև մարդկանց պահել հնազանդության մեջ։ Եվ վերջապես ամենահզոր առաջին առաջնահերթությունն է։ Դա այն է, երբ մարդկանց այնպիսի գիտելիքներ են տալիս, երբ կարծես թե մի կողմից գիտելիք են տալիս, բայց ամբողջական գիտելիքներ չեն տալիս, կամ տալիս են կեղծ գիտելիքներ, որի շնորհիվ մարդկանց մոտ ձևավորվում է սխալ աշխարհընկալում։
Եվ այս առաջին առաջնահերթությունը հանրային անվտանգության հայեցակարգում կոչվում է մեթոդաբանական աշխարհայացքային առաջնահերթություն, որը իր ազդեցությամբ և կայունությամբ ամենահզորն է։ Եթե ինչ-որ երկրի դեմ սկսվում է պատերազմ, ուրեմն այդ երկիրը նախքան տաք պատերազմի սկիզբը պարտվել է այս բոլոր առաջնահերթություններում, որոնք մտնում են սառը պատերազմի մեթոդների մեջ։ Սառը պատերազմի, այսինքն տեղեկատվական պատերազմի ուղղությունները 1/5 ներառյալ առաջնահերթություններն են։ Պարզապես պետք է կարողանալ տեսնել, թե ինչ առաջնահերթությունն է հասարակության նկատմամբ օգտագործվում այս կամ այն պատմական իրավիճակում։ Եթե որևէ երկրի ղեկավարություն այս 6 առաջնահերթություններից գոնե մեկը սխալ է օգտագործում իր ղեկավարած երկրում, ուրեմն նրանք ուրիշ երկրի գործակալներ են կամ գտնվում են վերպետական ուժերի ազդեցության տակ։ Ունենալով այս գիտելիքները, դուք կհասկանաք և հնարավորին չափ կդիմադրեք այդ բացասական ազդեցություններին։ Մեզանից յուրաքանչյուրը գնահատում է այս աշխարհը իր գիտակցության շրջանակներում։ Այդ շրջանակները տարբեր են բոլորի համար, քանի որ դրանք ձևավորվում են ուսուցման, կրթության, որոշակի միջավայրի մեջ գտնվելու ընթացքում և արտաքին տեղեկատվական ազդեցությամբ։ Եվ ահա մարդու ենթագիտակցության վրա այդ արտաքին տեղեկատվական ազդեցության վրա ձևավորվում է վարքագծային մատրիցան։ Այնտեղ կուտակվում է կայուն ֆիզիոլոգիական և հուզական ռեակցիան արտաքին գրգռիչների հանդեպ, և ահա դա կարելի է դիտարկել որպես մարդու կառավարման ինչ-որ տարր։ Ինչ պատկերներ են մեզ պարտադրվում, այն էլ մենք ստանում ենք արդյունքում, քանի որ իմաստավորումը մեր բիոկոմպյուտերի, այսինքն ուղեղի, ղեկավարման ծրագիրն է։ Ոչ մեկի համար գաղտնիք չէ, որ մարդիկ ավելի արտադրողական են և ավելի հեշտ են հասնում նպատակներին, երբ գործում են համախմբված։ Մենք համախմբված գործում ենք միայն նրանց հետ, ում հետ ունենք նմանատիպ նպատակներ ու խնդիրներ, ում հետ համընկնում են մեր արժեքներն ու հայացքները։ Ուրիշի հետ միանալով մարդը ոչ միայն ձեռք է բերում վստահություն իր նպատակների ու ուժերի հանդեպ, այլև հենց նրա ուժը կրկնապատկվում է։ Միշտ չէ, որ մարդը միայնակ է, նույնիսկ այն դեպքում, երբ մարդը համարում է իրեն միայնակ։ Հաճախ դա պայմանավորված է նրանով, որ նա միացած է էգրեգորին, որը նրան օժտում է ուժով, գիտելիքով և տանում է որոշակի ուղով։ Սառը պատերազմի հիմնական գործիքներից մեկն էգրեգորն է։ Էգրեգորի օգնությամբ կարելի է հաղթել սառը պատերազմում և տաք պատերազմի կարիք հաճախ չի լինի։ Էգրեգորը փակ կազմակերպությունների հիմնական զենքն է եղել և կա։ Էգրեգորը հարմար է նրանով, որ շատերը չգիտեն ինչ է էգրեգորը և ընկնում են նրա ազդեցության տակ։ Էգրեգորներին մեր զգայարանները չեն ընկալում, բայց նրանց ազդեցությունը մեծ է մեր կյանքում և մեր վրա։ 2020 թվականի պատերազմը մենք պարտվել ենք հենց էգրեգորի մակարդակում, ենթարկվելով թշնամու կողմից ստեղծված էգրեգորներին։ Հակահայկական էգրեգորներ ստեղծվել են ու ստեղծվում են և Հայաստանում, և Արցախում, և Սփյուռքում դավաճանների կողմից։ Տաք պատերազմում պարտվելը սառը պատերազմում պարտվելու հետևանքն է, և ժողովուրդը չի հասկանում ինչ է կատարվում իր հետ։ Ժողովրդի անգրագետ և թույլ հատվածը մինչև հիմա գտնվում են անցյալում ու չեն կարողանում գալ ներկա ժամանակ։ Նրանք ոնց որ լինեն հիպնոզի մեջ։ Բանը նրանումն է, որ նրանք գտնվում են համապատասխան ուղղվածություն ունեցող էգրեգորի ազդեցության տակ, որը ստեղծվել է «նախկինները» բառի հիման վրա։ Եթե նրանք չկարողանան դուրս գալ սուտի հիման վրա ստեղծված էգրեգորից, նրանք կարող են կամ գժվել, կամ մահանալ, որովհետև բացահայտ իրականությունը
չի համապատասխանում այդ էգրեգորի ուղղվածությանը, որը ստեղծվել է սուտ տեղեկատվության հիման վրա։ Նախքան հեղափոխությունը ստեղծվում են էգրեգորներ սուտ տեղեկատվության հիման վրա։ Այդ էգրեգորները սկսում են ներգրավել իրենց կազմը նոր ու նոր մարդկանց, եւ իհարկե այդ մարդիկ քաղաքականությունից ու ղեկավարումից ոչ մի բան չեն հասկանում։ Փորձենք կարճ վերհիշել ինչ է էգրեգորը, ինչպես միանալ նրան, կարելի է արդյոք նրանից դուրս գալ, ինչպիսի տեսակներ կան եւ ինչպես են աշխատում։ Էգրեգոր բառը ծագել է ագրեգատ բառից, իսկ իմաստով էգրեգորը միատարր եւ բազմատարր մասերի միավորումն է մեկ միասնականության։ Ինչ է էգրեգորը, ինչպես կարելի է էգրեգորի օգնությամբ ղեկավարել տասնյակ, հարյուրավոր, երբեմն միլիոնավոր մարդկանց երկար ժամանակով։ Մենք էգրեգորը կդիտարկենք բավարար ընդհանուր ղեկավարման տեսությունի տեսանկյունից, որպեսզի օժտենք նրան հստակ չափով։ Մարդն ճառագայթում է բիոդաշտ։ Բիոդաշտը ճառագայթում է տատանումներ, եւ այդ գործընթացը իրականանում է նյութ ինֆորմացիա չափ եռամիասնությամբ։ Բիոդաշտով մարդը ամեն ինչ ընկալում է միանգամից։ Մարդն ունի չափից զգացում, օրինակ տեսողություն, լսողություն, հմայք եւ այլն։ Մարդն ընդունում է այդ բոլոր զգացումների որոշակի տատանումները։ Մենք գիտենք, որ շատ դեպքեր կան, երբ հարազատները մեծ հեռավորության վրա զգում են իրենց հարազատի հետ կատարվող իրադարձությունները։ Շատ դեպքեր կան, երբ մարդիկ նախազգում են սպասվող աղետը։ Ցանկացած մարդկանց միջև եւ տիեզերքում էներգոինֆորմացիոն փոխանակման շատ պրոցեսներ օբյեկտիվորեն ընթանում են առանց մարդկանց գիտակցելու, անմիջականորեն եւ տեխնացին ընկալումից դուրս։ Այսինքն տիեզերքում կան այդ գործընթացները, բայց գոյություն ունեցող տեխնիկան չի կարողանում այն տարբերել, իսկ մարդը համարում է, որ դրանք առհասարակ չկան։ Բայց այն, ինչ օբյեկտիվորեն գոյություն ունի եւ այն, ինչ անհնար է ընկալել, տարբեր բաներ են։ Որպեսզի հասկանանք, թե ինչ է էգրեգորը, պետք է խոսենք նյութ ինֆորմացիա չափ եռամիասնության մասին։ Ցանկացած իր նյութական է, այսինքն ունի ձև, ինֆորմացիա եւ օժտված է չափով։ Տիեզերքի մի հատված մյուսին տալիս է ինֆորմացիա, որը օժտված է չափով, ինչի հետևանքով մյուս հատվածը փոխում է իր ինֆորմացիոն վիճակը։ Այդ ինֆորմացիոն վիճակը օբյեկտի չափավորությունը փոխում է այս կամ այն ուղղությամբ, ինչը բերում է նոր նյութական պարունակության։ Այսինքն մի էլեմենտից մյուսին ցանկացած ինֆորմացիայի փոխանակումը ունի ղեկավարող ազդեցություն։ Եթե մարդկանց ինչ-որ բազմություն ունի էներգիայի նմանատիպ պարամետրեր, այսինքն դաշտերի ցանկը, հաճախականությունը, բևեռացումը եւ այլն, ապա նույն ինֆորմացիայի բիոդաշտային ճառագայթումը շատ մարդկանց կողմից ծնում են էներգոինֆորմացիոն համակարգ, որը կոչվում է էգրեգոր։ Օրինակ նամականիշ հավաքողները ստեղծում են մի էգրեգոր, ավտոմեքենա սիրողները մեկ ուրիշ էգրեգոր, հայրենասերները ստեղծում են մի էգրեգոր, դավաճանները ստեղծում են մեկ ուրիշ էգրեգոր։ Ինչպես ավելի վաղ բացահայտեցինք, ինֆորմացիայի փոխանակման համար անհրաժեշտ է նյութական կրիչ, օժտված որոշակի չափով։ Էգրեգորի դեպքում ինֆորմացիայի նյութական կրիչ է համարվում հենց մարդու բիոդաշտը եւ տատանվող գործընթացները, այսինքն հենց բիոդաշտը համարվում է նյութական կրիչ։ Ինֆորմացիոն առումով մարդիկ էգրեգորները ծնում են նույն կերպ, ինչպես բազում համակարգիչները, որոնք միացված են ինֆորմացիայի փոխանակվող կապի ուղիներով։ Առանց նյութական կրիչի ինֆորմացիա չի կարող լինել։ Էգրեգորը ձևավորում են մարդիկ։ Միանման բիոդաշտով մարդիկ ձևավորում են ինչ-որ էգրեգոր։ Էգրեգորում կողմնորոշվող է համարվում ինֆորմացիան եւ չափը։ Նրանք միմյանց հետ կարող են փոխանակել ինֆորմացիա էգրեգորի միջոցով, այսինքն նրանք ձևավորում են համակարգչային կապ։
Էգրեգորն իր հզորությամբ ավելի ուժեղ է մեկ մարդուց, և եթե մարդը կարողանա միանալ էգրեգորին, նրա մոտ կբացվի կապ, և նա կկարողանա ձեռք բերել գիտելիքներ, որոնք կան էգրեգորում ու նրան չեն պատկանում։ Պետք է ասել, որ էգրեգորը իրենից ներկայացնում է էակ, այսինքն կյանք, որը ուզում է ապրի երկար։ Շատ մարդիկ, ըստ իրենց կրած ինֆորմացիայի բնույթի, կարող են համապատասխանել մի քանի էգրեգորի հետ։ Քանի որ մարդու հոգեբանական տրամադրությունը օրվա մեջ փոխվում է, ապա այն մի օրվա մեջ կարող է միավորվել տարբեր էգրեգորների հետ։ Դրա հետևանքով, տարբեր ժամանակներին և տարբեր պահերին մարդիկ կարող են փոխազդել տարբեր էգրեգորների հետ, իսկ էգրեգորները կարող են ունենալ միաժամանակ էներգետիկ և ինֆորմացիոն ազդեցություն մարդու վրա, լրացնելով միմյանց, փոխարինելով իրար, կամ բախումների մեջ մտնելով մարդուն տիրապետելու համար։ Էգրեգորի անձնական կազմը և քանակը ժամանակի ընթացքում փոխվում է։ Որոշ մարդիկ մահանում են, մյուսները գալիս են իրենց տեղը, փոխելով նյութական կրիչը։ Հետևաբար, էգրեգորի կյանքի տևողությունը կարող է լինել շատ երկարատև, ընդգրկելով մի քանի սերունդի կյանք։ Հետևաբար, նրանք, ովքեր գիտեն էգրեգորի գոյության մասին, ձևավորում են և պահպանում են այն։ Նման օրինակ գաղտնի կազմակերպություններն են, օկուլտային կենտրոններն են, իսկ մեր դեպքում բացասական էգրեգորներ են ստեղծում թշնամիները և դավաճանները։ Ոչ կայուն էգրեգորները ժամանակի ընթացքում ոչնչանում են, քանի որ տեղեկատվությունը շատ արագ փոխվում է, և ամեն ինչ գաղտնի էր, դառնում է բացահայտ։ Եվ եթե էգրեգորը կառուցված է ստի վրա, վաղ թե ուշ այն կփլուզվի։ Ընդհանուր առմամբ, էգրեգորը մեկ օրգանիզմ է, կյանք է, բայց ձևավորված է ոչ թե նյութերից, այլ էգրեգորի մեջ մտնող տարբեր մարդկանց դաշտերից։ Մենք բացահայտեցինք, որ էգրեգորի հզորությունն ավելի մեծ է, քան մեկ մարդու հզորությունը։ Դրա համար, եթե անհատի էներգետիկայի պարամետրերը համապատասխանում են որևէ էգրեգորին, ապա էգրեգորը կարող է էներգետիկորեն բռնել մարդուն, հիվանդացնել, այրել, սպանել մարդուն, օգնել, բուժել, տալ գիտելիքներ և այլն։ Դրա համար, իմանալով էգրեգորի գոյության մասին, պետք է չմիանալ սուտի, չարիքի և այլ բացասական ուղղվածություն ունեցող էգրեգորներին։ Պետք է միանալ դրական էգրեգորներին։ Պետք է փորձել ստեղծել էգրեգորներ հանուն Հայաստանի ամրապնդման, զարգացման և այլ դրական ուղղվածություն ունեցող էգրեգորներ, որոնք կապահովեն հայ ազգի հաղթանակը և՛ նուրբ աշխարհում, և՛ գիտակից աշխարհում։ Օրինակ, պետք է ավելի մեծացնել անմոռուկի սիմվոլի էգրեգորը, արտադրելով, ցուցադրելով և կրելով այն։ Էգրեգորների ազդեցությունը կարող են լինել մարդու համար և՛ դրական, և՛ բացասական։ Ինչպես պաշտպանվել բացասական ազդեցությունից։ Պետք է ձեռք բերել համապատասխան գիտելիքներ, որոնք կան իմ հոլովակներում։ Իմ հոլովակների թեմաների ընտրությունը պատահական չէ։ Ես ներկայացնում եմ այն թեմաները, որոնք կօգնեն ձեզ ձեռք բերել գիտելիքներ հասկանալու համար, թե ովքեր և ինչպես են ուզում ձեզ ղեկավարել՝ ի վնաս, թե ի օգուտ ձեզ, ձեր ընտանիքի և ամենակարևորը՝ մեր երկրի։ Պաշտպանվել բացասական էգրեգորներից կարելի է միակ ճանապարհով՝ Աստծո հետ ուղղակի շփմամբ։ Ու այս շփումին չեն կարող խանգարել ոչ էգրեգորները, ոչ էքստրասենսները, ոչ կախարդները։ Այդ պատճառով պետք է գնալ ուղիղ ճանապարհով, չսպասելով վարձատրության։ Ահա սա է իրական մարդու ուղին։